Պարոն Բեգլարյան, գիշերն ինչպես է անցել, այստեղ քանի աստիճան ջերմաստիճան է։ Չեմ չափել ճիշտ ասած, բնականաբար գիշերը ցուրտ էր, բայց դիմանալու է հանուն նպատակի, հանուն պայքարի, շատ ավելի ցուրտ պայմանների ու ավելի մեծ զրկանքների կարող ենք դիմանալ, առավել ևս, որ մեր հարազատները, մեր հայրենակիցները Արցախում շատ ավելի դժվար պայմանների ու զրկանքների առջև են կանգնած։ Գրասենյակից մագի ովքեր են մոտեցել, 3 մոտեցողներ եղել էին, նկատի ունեմ այսօր առավոտյան օրինակ մոտեցել են, ինչ են փոխանցել։ Միայն որոշ հայ աշխատակիցներ մոտեցել են, մասնավոր անձնական կարծիք են հայտնել, աջակցություն են ու այսպես ասեմ, կարիքներ են ճշտել, ջուր, թեյ եւ այլն, բայց պաշտոնապես Մակի Գրասենյակի ղեկավար կազմից արձագանք չի եղել, կապող չի եղել։ Պարոն Բաբայան, Հայաստանի իշխանություններից ով է ձեզ մոտեցել, ում հետ եք խոսել և իրենք ձեզ ինչ են փոխանցել։ Այսօր ստացվում է այնպես, որ փաստացի բանակցողները Հայաստանի Հանրապետության իշխանություններ են, իրենք ինչ են ասում, ինչ են արել այս օրերի ընթացքում։ 3 տեղյակ եք, նաև ասուլիսի ժամանակ էլ ասացի, որ արտաքին գործերի նախարարությունում մենք հանդիպում ունեցել ենք մեր պատվիրակությունը, պարոն Ստեփանյանը, պարոն Բաբայանը և պարոն Ղազարյանը 4-ով, մանրամասն քննարկել ենք մեր դիրքորոշումները, առկա իրավիճակը, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից կատարվող աշխատանքները, և մենք մեր առաջարկներն ենք ներկայացրել, ինչ պետք է անեն, ինչպես անեն և այլն։ Իհարկե, քանի որ փակ քննարկում էր, չեմ կարող մանրամասները ներկայացնել։ Երբ ես հայտարարեցի նստացույցի մասին, մոտեցել է նաև Էդմոն Մարուկյանը, հակիրճ զրուցել ենք, ուղղակի զորակցություն է հայտնել, և նաև որոշ պատգամավորներ ընթացքում և իշխանական և ընդդիմադիր մոտեցել են, ճիշտն ասած չեմ էլ կարող բոլորի անունները իմանալ, ովքեր են մոտեցել, բարևել, բայց խոշոր առումով հիմնականում սա է։ Իհարկե, որքան տեղյակ եմ, մարդու իրավունքների պաշտպանները իրար հետ կապ պահում են, բնականաբար արտաքին գործերի նախարարը և նախարարությունը Արցախի կապ պահում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության գործընկերների հետ, այլ մասով այս պահին ես կդժվարանամ որևէ բան նշել։ Ինչ են արել մինչև հիմա, արդեն 4 օրն է, ոչ թե կարծում, որ ինձ չպետք է այդ հարցը ուղղեք։ Դե ասացի, որ կապի մեջ եք իրենց։ Դե ասացի այնքան, որքանով տեղյակ եմ ու որքանով կարող եմ ասել։ Պարոն Բեգլարյան, արդյոք ցուցից արձագանքներ ունեք։ Սփյուռքից արձագանքներ բնականաբար կան, բնականաբար նաև կապի մեջ ենք սփյուռքյան տարբեր կառույցների հետ, այդ թվում Հայդատի գրասենյակների ու ղեկավար կազմի հետ ենք կապի մեջ, որոշակի քննարկումներ ունեցել ենք տարբեր ազդեցիկ անձանց հետ սփյուռքի, կարծում եմ սփյուռքը իր անելիքը խոշոր առումով գիտի, որոշակի արդեն աշխատանքներ տարվում են իմ տեղեկություններով, լոբիստական աշխատանք, ակցիաներ կարծես թե պլանավորված են տարբեր երկրներում, բայց այս պահին անկեղծորեն չեմ էլ հասցնում ամբողջապես հետևել իրադարձությունների զարգացմանը սփյուռքում, հաշվի առնելով այստեղ իմ ծանրաբեռնվածությունը։ Պարոն Բեգլարյան, մենք իհարկե նշում ենք, որ միջազգային հանրությունը պետք է ազդի Ադրբեջանին, հիմա եւ նրա արածքայլերը բավարար չէ, դա էլ է նշվում, հիմա ինչ պետք է հստակ անի միջազգային հանրությունը, որ ադրբեջանցիները այդ ճանապարհը բացեն։ Ասեմ, առաջին հերթին շատ հստակ գնահատականներ պետք է տրվեն, և ուրախ եմ, որ արդեն որոշ երկրներ հասցեական գնահատականներ տվել են, և ասել եմ, որ անընդունելի է, քիչ առաջ իմացա, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարն է հայտարարություն արել, դեռևս տեքստին ամբողջապես չեմ ծանոթացել, բայց կարծես թե կրկին հասցեական հայտարարություն է եղել, և անընդունելի է համարել ճանապարհը փակելը։ Ինձ համար սա բնականաբար ողջունելի է, որ
Մակից արդեն արձագանք կա եւ Մակի գլխավոր քարտուղարի մակարդակով է այդ արձագանքը։ Կարծում եմ պետք է անպայման արձագանք լինի Մակի մարդու իրավունքների բարձր հանձնակատարի կողմից եւ դա իր պարտավորությունների շրջանակներում է շատ արագ, քանի որ սա մարդու իրավունքների շատ լրջագույն խախտում է ու մարտահրավեր է ու հումանիտար աղետի առջև է կանգնած Արցախի բնակչությունը, ներողություն եւ ավելի երկարաժամկետ Մակի անվտանգության խորհրդում իմ կարծիքով ես նշել եմ, որ սա իմ պահանջն է բնականաբար, պետք է անվտանգության խորհուրդը անդրադառնա այս իրավիճակին եւ ավելի երկարաժամկետ միջազգային երաշխիքներ ապահովի Արցախի համար, բայց խոշոր առումով Մակի կառույցները իրենք պետք է քննարկեն, թե ինչպես պետք է հարցը լուծեն։ Ինձ համար, մեզ համար, մեր ժողովրդի համար հետաքրքիր նայն է, կարևոր նայն է, որ Մակը հարցին լուծում տա այս պահին կարճաժամկետ հումանիտար խնդիրներին և անվտանգային խնդիրներին լուծում տա և երկարաժամկետ մեր անվտանգության, իրավունքների և հակամարտության ամբողջական արդարացի կարգավորման հարցերին լուծում տա։ Դա ինչպես պետք է անի Մակը։ Ինչպես է, ես եմ պատկերացնում, բայց դա պարտադիր չի այդպես լինի, ինձ համար հետաքրքիր է արդյունքը։ Ես պատկերացնում եմ, որ հաշվի առնելով անվտանգության խորհրդի դերը, Մակի անվտանգության խորհրդի բանաձևով պետք է լինի, որպեսզի հստակ մանդատ լինի նաև խաղաղապահ առաքելության, անվտանգային գործիքակազմ լինի, հստակ քաղաքական պարտավորություններ ստանձնեն լրացուցիչ Մակի անվտանգության խորհրդի բոլոր երկրները ու հատկապես 5 մշտական անդամները եւ մի շարք այլ գործիքակազմերով, դրանից բացի նաեւ Մակի լիազորված կազմակերպությունները, մասնագիտացված կազմակերպությունները անպայմանորեն պետք է մուտք ունենան Արցախ եւ Արցախում գրասենյակներ ունենան։ Իդեպ, որի մասին, որին անդրադարձ կա նաեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ առնվազն Մակի փախստականների գծով հանձնակատարի գրասենյակի մասին անդրադարձ կա, ՅՈՒՆԵՍԿՕ-ի խնդիրն է, արագ արձագանքման խմբերի ու գրասենյակների խնդիրն է, մարդու իրավունքների բարձր հանձնակատարի գրասենյակի և առաքելության խնդիրն է, այսինքն բավականին մեծ գործիքակազմ կա, մեզ պետք է ուղղակի քաղաքական կամք, որ իրենք դա իրականացնեն։ Համբեգլարյան, ձեր նստածությունը ինչքան է շարունակվելու։ Այնքան, որքան ճանապարհը չբացվի ողջամիտ պայմաններով, ոչ թե կիսատ-պռատ բացվի, այլ ամբողջապես ճանապարհը բացվի, եւ ես չեմ բացառում, որ նստածույցից բացի այլ բողոքի ակցիաներ, բողոքի ձևեր էլ կկիրառեմ, երբեմն շատ ավելի խիստ։ Ըստ իրավիճակի ես իմ բողոքի ձևերը որոշելու եմ, իհարկե ինձ հետ նաև տասնյակ անձինք կան արդեն միացած նստածույցի, կարծում եմ ընթացքում այլ բողոքի ակցիաներով էլ հարյուրավոր, եթե ոչ հազարավոր անձինք իրենց դժգոհությունը ներկայացնելու են և այս քանի օրներ ներկայացրել են։ Պարոն Բեգլարյան, նստել եք դարպասի դիմաց, սա ինչ-որ սիմվոլ է, թե։ Սա մեծ սիմվոլ է, մենք որոշել ենք 3 նստածույց անողներով, ոչ միայն ես, հավաքական, որ պետք է Մակի գրասենյակի բոլոր մուտքերը մենք փակենք և մուտքերի առջև նստել ենք, թույլ չենք տալիս մեքենաների ելումուտը, մարդկանց պարագայում բնականաբար դժվար է, տարբեր խնդիրների առջև են կանգնում և այլն, այդ պատճառով մենք ուղղակի թույլ չենք տալիս, որ իրենք մեքենաներով ելումուտ ունենան և սա խորհրդանշական է մեզ համար, որ քանի դեռ Արցախի մուտքը փակ է, պետք է փակ լինի նաև Մակի գրասենյակի մուտքը և Մակը թող սրա մասին ևս մտածի։ Պարոն Բեգլարյան, Հայաստանի վարչապետի տիկինը օրինակ երեք սփոր էր Instagram-ում, որ նայում է Ֆրանսիա խաղը, մոմերը շարեր վառած, արդյոք դա որևէ կերպ չի ազդելու Արցախի իրավիճակի վրա, արդյոք միջազգային հանրությունը անլուրջ չի ընդունի այդպիսի իրավիճակը, ես առնով ես հումանիտար ճգնաժամ, որ ստեղծել է Արցախի համար, այսինքն տեսնում եմ, որ Հայաստանի վարչապետի տիկինը, չգիտեմ, ուրախ տրամադրությամբ ֆուտբոլ է նայում, բան է անում։
Ես երեք էլ նշել եմ, որ ինձ համար շատ կարևոր է, որ բոլորը, ովքեր Արցախի մասին մտածում են, սրտացավեն, գործողություններ անեն, կոչեր անեն, բողոքի ակցիաներ անեն եւ այլն, իսկ կոնկրետ մասնավոր դեպքերի ես չեմ ցանկանում անդրադառնալ, յուրաքանչյուր ոք իր կյանքն է որոշում, մնացածը թող իրենք որոշեն։ Պարոն Բեկլարյան, բայց սովորական քաղաքացի չէ եւ նրան մենք միջազգային հանրությունից ենք պահանջում, այդ ամբողջ միջազգային հանրությունը հետևում է, թե Հայաստանի իշխանությունները ինչ վարքագիծ են դրսևորում։ Այս կողմից, այս տեսանկյունից կարևոր չէ արդյոք նաեւ նրանց վարքագիծը։ Ես նշեցի, որ կարևոր է ցանկացած անձի եւ հատկապես հանրային դեմքերի, հանրային գործիչների վարքագիծ, այդ պատճառով ես ակնկալում եմ, որ բոլոր ազդեցիկ հանրային գործիչները, իհարկե նաև պետական պաշտոնյաները, համապատասխան վարք դրսևորեն այս իրավիճակին համապատասխան, քանի որ ճգնաժամային իրավիճակում ենք եւ Արցախը արդեն 4-րդ օրն է լրիվ շրջափակման մեջ է գտնվում։